Աստված օգնի բոլորի սիրելի եկեղեցի, սիրելի անձիկ, ովքեր որ նաև մեզ արցանց հետևում են, Աստված օգնի յուրաքանչյուրին եւ իր սուրբ հոգիով տա խաղաղություն եւ իր ներկայության առաջնորդի իրոջ առջև գալու եւ իր կենթանի խոսքը լսելու, որ օրհնյալ է հավիտյանս հավիտենից ամեն եւ իսկապես Աստծո խոսքի մեջ կա մեծ զորություն մեր կյանքերը փոխելու եւ մեր կյանքերը նորոգելու։ Աստծո խոսքն ասում է, որ վերջին օրերում սուրբը էլ ավելի պիտի սրբվի եւ պիղծը էլ ավելի պիտի պղծվի։ Ուրեմն մեր նպատակը, մեր ուղղությունը դեպի սրբություն գնալը, դեպի Աստված քայլելն է։ Մենք երկեցինք, որտեղ որ ասում է, որպեսզի սատանան չհաջողի կործանել մեր ընթացքը, կործանել այն նավակը, որ գտնվում է ընթացքի մեջ։ Այո, մենք տեսնում ենք, որ կա հոգևոր պատերազմ։ Կա հոգևոր պատերազմ եւ սատանայի նպատակը հետեւյալն է կործանել մարդկանց հոգիները։ Եվ մենք տեսնում ենք, թե որքան մեղքը գնալով էլ ավելի է շատանում։ Մեղքի հանդեպ ցանկությունն ու փափագը մարդկանց մոտ որքան առավել մեծանում է եւ այս ցանկությունը շատ ավելի մեծ է դառնում։ Եվ նաեւ մենք տեսնում ենք մեկ երևույթ, նաև մեր Հայաստան աշխարհի մեջ եւ մասնավոր Վանաձոր քաղաքի մեջ, թե լուրերով, թե մարդկանց հետ զրուցելով, տեսնում ենք ահագնացող վտանգներ եւ խնդիրներ, որ այսօր մի քանի օրինակներ պիտի բերենք, որն է թմրամոլությունը, որն է հարբեցողությունը եւ խաղաղամոլությունը։ Իրավիճակներ, խնդիրներ, մեղքեր, որոնք որ քայքայում են մարդկանց կյանքերը, ընտանիքները, հասարակությունը եւ վնասում են մարդկանց հոգեվոր կյանքին։ Այո, սրանք շատ լուրջ խնդիրներ են եւ շատ լուրջ մեղքեր են։ Եվ Աստծո խոսքը մեզ քաջալերում է եւ մեզ առաջնորդում է, որ կարողանանք մեր կյանքից մերժենք բոլոր այն բաները, որը որ դեմ է Աստծո կենթանի խոսքին։ Ուրեմն կյանքի արագ կրճատում է կատարվում, երբ որ մարդը գտնվում է մեղքի իշխանության տակ, երբ որ մարդը գտնվում է խաղամոլության մեջ, թմրամոլության մեջ, գտնվում է թմրանյութ գործածելու մեջ կամ տարածելու մեջ, կամ հարբեցողության մեջ, տեսնում ենք, որ մի քանի խնդիրներ է կատարվում մարդու կյանքի մեջ։ Առաջինը, որ վնասում է, սա մարդու ֆիզիկական ոլորտն է, կյանքի արագ կրճատում է տեղի ունենում, օրեցօր առողջական քայքայում է տեղի ունենում, քրոնիկական հիվանդություններ է ձեռք բերվում, հաջորդը հոգեբանական դաշտն է, վարքային խանգարումներ է տեղի ունենում, դեպրեսիա, անքնություն, անհանգստություն եւ մինչեւ անգամ ինքնասպանության կամ այլ հանցագործության վտանգ, ընտանեկան դաշտին գալով տեսնում ենք ընտանեկան առողջ հարաբերությունների խախտում, վատթարացում, ծնող զավակ հարաբերության մեջ, եղբայր-քուր հարաբերության մեջ, սոցիալական եւ ֆինանսական ճգնաժամ է առաջանում եւ սրանից ելնելով մարդիկ մինչեւ անգամ ծայրահեղ քայլերի են դիմում, որ կարողանան գումար վաստակել կամ մինչեւ անգամ կորցնում են իրենց ունեցվածքը, իրենց տունը։ Հաջորդը գալով հոգեվոր ոլորտին, հոգեվոր դաշտին, թմրանյութը, ալկոհոլը եւ խաղամոլությունը դրանք միայն ֆիզիկական կամ հոգեբանական վնասներ չեն, դրանք խորապես հարվածում են մարդու հոգևոր կյանքին, կործանելով նրա հարաբերությունը իր արարչի հետ, Աստծո հետ։ Ուրեմն մենք պիտի իմանանք, որ սա միայն ֆիզիկական կամ հոգեբանական խնդիր չէ, միայն մարմնին չէ ուղված, այլ ուղված է իր հոգուն, որ անձը կարող է կորցնել նաև իր փրկությունը։ Ուրեմն այս բոլորը չեն սահմանափակվում միայն վատ սովորություններով, դրանք կապանքներ են, դրանք մեղքեր են, որոնք խլում են մարդու ազատությունը եւ ոչնչացնում են մարդու երջանիկ, առողջ, խաղաղ եւ անվտանգ կյանքը։ Լսել եմ մարդկանց, ովքեր որ հետեւյալն են ասում, բայց ում եմ ինչ վնաս տալիս, ինչ անում եմ, ինձ եմ անում, բայց չեն մտածում հետեւյալը, որ այստեղ միայն իրենց անձի խնդիրը չէ, այլ նաև իրենց շրջապատող մարդկանց խնդիրն է, այլ նաև իրենք այդ ամեն ինչը անելով վնասում են ոչ միայն իրենց, այլ նաև իրենց ընտանիքին, իրենց հարազատներին, իրենց ընկերներին, իրենց հասարակությանը, որտեղ որ իրենք գտնվում են։ Ուրեմն ներկայում շատ մարդիկ
առողջ ֆիզիկական եւ հոգեվոր կյանքին չեն ասում այո։ Չեն ասում այո առողջ հոգեվոր եւ նաեւ ֆիզիկական կյանք ապրելուն, բայց ամեն օր անգիտակցաբար կամ լավ էլ գիտակցաբար ասում են այո բոլոր այն բաներին, ինչը քայքայում է իրենց կյանքը, իրենց ընտանեկան կյանքը եւ իրենց հասարակական կյանքը։ Ուրեմն գալով Հռոմեացիներին ուղված նամակից, որ քարոզը վերցված է Հռոմեացիս 6-րդ գլուխ 12-ից 14 համարներից, մենք հետեւյալն ենք նկատում, որ Հռոմեացիներին ուղված նամակը գրվել է Պողոս առաքյալի կողմից առաջի դարում եւ սա ուղված է Հռոմի եկեղեցուն։ Շատերը լսելով շնորհի մասին, որ Հռոմեացիներին ուղված նամակը խոսում է օրենքի եւ շնորհքի մասին, խոսում է գործերով արդարանալու, թե փրկությունը Աստծո շնորհքից է, որտեղ որ մենք իսկապես գտնվում ենք ազատության մեջ Աստծո Քրիստոսի օգնությամբ։ Ուրեմն շատերը լսելով շնորհի մասին սխալ եզրակացություն էին կազմում, ասելով հետևյալը. եթե արդարությունը ու փրկությունը մարդու գործերի արդյունք չէ, այլ հավատքի, ապա ազատ ենք անելու այն, ինչ որ մենք ուզում ենք։ Մեր մարմինը սա է ուզում, սա ենք անում։ Այն ինչ որ ցանկանում է անում է, միևնույնն է, փրկությունը ոչ թե գործերի արդյունք է, այլ հավատքի։ Ես հավատում եմ, որ Աստված ինձ փրկել է, բայց ֆիզիկապես այն ինչ որ ուզեմ, դա էլ կանեմ։ Եվ Պողոս առաքյալը այս հատվածում հստակ կերպով մերժում է այդ մտածողությունը, այդ գաղափարը եւ բացատրում է, որ շնորհը ազատություն է մեղքից եւ ոչ թե ազատություն է մեղք գործելու համար։ Սրանք շատ տարբեր են։ Այսօր եւս աշխարհում ազատության գաղափարը, ազատության հասկացողությունը կամ ընկալումը հաճախ սխալ են հասկանում եւ սա կիրառում։ Մարդը կարծում է, թե ազատ է եւ կարող է անել այն, ինչ որ ցանկանում է, կամ խոսել այն, ինչ որ ուզում է խոսել։ Սակայն Աստծո խոսքը մեզ բացահայտում է, մեզ սովորեցնում է, մեզ խրատում է մի խորը ճշմարտություն։ Մարդը երբեք ազատ չէ, երբ գտնվում է մեղքի իշխանության տակ։ Մարդը կամ մեղքին է ծառայում, կամ Աստծուն։ Ուրեմն հարցը նրանում է, թե դու ում ծառայես։ Մեղքի ծառանես, թե Աստծո ծառանես, ով քեզ կարող է տալ ճշմարիտ ազատագրություն։ Իսկ այն մարդը, ով պատկանում է Աստծուն, նա իր կյանքի մեջ կատարում է կարևոր հայտարարություն։ Նա հայտարարում է հետևյալն ասելով. ես մերժում եմ մեղքը։ Քրիստոսի շնորհով ազատված մարդը կոչված է ապրել ոչ թե մեղքին հնազանդվելով, այլ Աստծուն ծառայելով իր կյանքի մեջ։ Ուրեմն քարոզի առաջի հատվածում խոսելու ենք մերժում եմ մեղքի իշխանությունը։ Հռոմեացիներին ուղված նամակում 6-րդ գլուխ 12-րդ համարը հիմա պիտի ընթերցեմ։ Խնդրում եմ, ովքեր ունեն սուրբ գրքեր, կարող եք բացել եւ հետեւել։ Եվ Աստծո խոսքն ասում է. «Արդ, թող մեղքը ձեր մահկանացու մարմնի մեջ չթագավորի, որ նրա ցանկություններին հնազանդվեք»։ Ուրեմն, մինչ այս հատվածին անցնելը, եկեք տեսնենք, թե Հռոմեացիներին ուղված նամակում 6-րդ գլուխ 1-ից 11 համարներում ինչ նախաբան է տալիս։ Ինչ է ասում, որպեսզի կարողանանք հասկանալ, թե 12-րդ համարը ինչի էսպես ասեց։ Այս հատվածը ուրեմն շեշտում է, որ մարդը հավատքով միանալով Տեր Հիսուսին, նա այլևս դառնում է նոր մարդ, ով իր կյանքի մեջ մերժում է իր հին մեղավոր բնույթը, կենսակերպը եւ այլևս ապրում է Աստծո անվան փառքի համար որպես նոր անձ, որպես նոր մարդ, ով որ իր կյանքը սկսում է մի նոր էջից։ Եվ 11-րդ համարն ասում է. նույնպես էլ դուք ձեզ մեղքի համար մեռած համարեք, իսկ Աստծո համար կենդանի մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով։ Ուրեմն 11-րդ համարը ներկայացնում է հավատացյալներին, թե նրանք ինչ պիտի մտածեն իրենց մասին, ինչպես նրանք պիտի ապրեն այս կյանքի մեջ, որպես Քրիստոսով նոր ծնված մարդ, որպես մի մարդ, որը որ իր կյանքը սկսում է նոր էջից։ Իսկ 12-րդ համարն ասում է, թե մենք որպես հավատացյալներ, որպես հոգևոր մարդիկ, ինչպես պիտի գործենք։
Մեկ ռուս աստվածաբան հետևյալն է ասել. ուրեմն ճիշտ մտածողությունը առանց ճիշտ գործելու դառնում է ինքնախաբեություն։ Ինչ իմաստ ունի, ինչ օգուտ ունի, երբ որ դու գիտես ճշմարտությունը, թե որպես հոգևոր մարդ ինչպես պիտի ապրես, ինչ օգուտ ունի դրանից, որ գիտես ինչպես պիտի ապրես, բայց դրան հակառակ կենսակերպ ունենաս, դրան հակառակ գործողություն կատարես։ Ինչ օգուտ, որ դու որպես քրիստոնյա անձ, որ քեզ համարում ես, որ ես քրիստոնյա եմ, եւ դու գիտես, թե ինչ է գրված Աստծո խոսքում, սակայն Աստծո խոսքը քո կենցաղ, քո առօրյան չես բերում։ Ուրեմն որևէ օգուտ չկա, երբ որ դու իմանաս, թե ով է Աստված, բայց այդ ճանաչողությանը հակառակ ուղղությամբ գնաս։ Ինչ օգուտ, որ մենք իմանանք, թե ինչ գործելակերպ պիտի ունենա հոգևոր մարդը իր առօրյայի ու կենցաղի մեջ, բայց սա իմանալով հակառակ ճանապարհով գնա։ 12-րդ համարը կրկին եմ ընթերցելու, ասում է. «Արդ, թող մեղքը ձեր մահկանացու մարմինների վրա չթագավորի»։ Եթե դուք Քրիստոսին ընդունել եք որպես ձեր Տերը եւ Փրկիչը, այլևս ունեք նոր կենսակերպ, նոր անձ եք հանդիսանում։ Ուրեմն եթե նոր անձ եք հանդիսանում, այլևս մեղքը թող չթագավորի ձեր մահկանացու մարմինների վրա, որ նրա ցանկություններին չհնազանդվեք։ Ուրեմն եթե դուք ընդունել եք Տեր Հիսուսին որպես ձեր Տերը եւ Փրկիչը, ուրեմն դուք ունեք այլևս նոր կենսակերպ։ Այլևս մենք պիտի թույլ չտանք, որ մեղքը իշխանություն վերցնի մեր մարմինների վրա։ Պողոս առաքյալը թագավորել ասելով մեղքը ներկայացնում է որպես իշխող ուժ, որը փորձում է իշխել մարդու կյանքի եւ նրա մարմնի վրա։ Եվ մենք պետք է դիտարկենք սա, որ մեղքի հետ խաղալ պետք չէ, որտեղ մեղքը ցանկանում է ամբողջությամբ վերցնել քեզ իր իշխանության տակ, ինչպես որ թմրամոլությունն է, ինչպես որ փողամոլությունն է, որ մարդիկ գումարի պատճառով ինչ ասես պատրաստ են անելու, նույնը եւ հարբեցողությունն է եւ խաղամոլությունը։ Եվ շեշտում է հետեւյալը, որ մեղքը չթագավորի որտեղ ձեր մահկանացու մարմնին։ Աստծո խոսքը հիշեցնում է հետեւյալը, որ դուք հավերժ չեք ապրելու։ Գալու է մի պահ, որ մահանալու եք, ուշ թե շուտ։ Գալու է մեկ պահ, որ դուք կանգնելու եք Աստծո առջև։ Հիշեք, ձեր մարմինները մահկանացու են, հոգիները հավիտենական։ Ուրեմն իմացեք, այս մարմինները հող են եւ հող պիտի դառնան, բայց ձեր հոգիները հավիտյան պիտի ապրեն։ Ուրեմն որտեղ կուզեք, որ այդ հոգիներն ապրեն։ Հավիտենական Աստծո ներկայության մեջ, թե հավիտենական կորստի մեջ, դժոխքի մեջ։ Հաջորդը մահկանացու մարմին, այս արտահայտությունը ցույց է տալիս, որ մենք խոցելի ենք մեղսալի ցանկությունների եւ այլ գայթակղությունների հանդեպ։ Մենք որպես ֆիզիկական մարմին, էմոցիոնալ մարմին, մենք խոցելի ենք, մենք սա պիտի գիտակցենք։ Սա նաև ցույց է տալիս, որպեսզի մենք չմոռանանք, որ մեղքը թողնում է ազդեցություն մեր մարմինների վրա եւ հիշենք հետեւյալը, որ մեղքի վարքը մահ է, մեղքի արդյունքը, մեղքի հետևանքը առաջնորդում է մահվան։ Եվ դրա համար մենք պիտի իմանանք ինչ ենք անում, ինչի համար ենք անում եւ վերջավորությունը ինչ արդյունք ենք ստանալու մեր կյանքում։ Ուրեմն մեղքը իշխում է այն ժամանակ, երբ մարդը հնազանդվում է նրան։ Թմրանյութը, ալկոհոլը, խաղամոլությունը խոստանում են թեթևություն, հանգստություն, հարստություն, սակայն բերում են ստրկություն եւ կործանում, թե անձնական եւ թե ընտանեկան մակարդակով։ 13-րդ համարին գալով եւ ձեր անդամները որպես անիրավության զենք մի հանձնեք մեղքին, այլ ինքներդ ձեզ ներկայացրեք Աստծուն որպես մեռելներից կենդանացածներ եւ ձեր անդամները արդարության զենք Աստծուն։ Մեղքը գործիքների կարիք ունի։
Մեր աչքերը, ականջները, լեզուն, ձեռքերը, ոտքերը, միտքը կարող են դառնալ կամ անիրավության զենք, կամ արդարության զենք։ Մենք նույն մեր ձեռքերով կարող ենք կառուցել մեր տունը եւ կարող ենք քանդել մեր տունը։ Նույն մեր ձեռքերով կարող ենք պաշտպանել մեր դիմացինին եւ կարող ենք մինչեւ անգամ նրան կյանքից զրկել։ Ուրեմն մենք պիտի իմանանք, որ այն մարմինը, որ Աստված մեզ տվել է, չի տվել, որ մենք ինչ որ ուզենք անենք այդ մարմնի հետ։ Այլ Աստված այս մարմինը տվել է մեզ, որ կարողանանք այս մարմնի միջոցով պաշտենք Աստծուն, ծառայենք նրան, օգուտ բերենք մեր ընտանիքներին, օգուտ բերենք մեր հասարակությանը եւ կառուցենք նաեւ մեր պետությունը։ Իսկ եթե մենք առողջ չլինենք ոչ ֆիզիկապես, ոչ հոգեպես եւ ոչ հոգեվոր առումով, ապա ինչպես մենք պիտի կարողանանք նպաստել մեր կյանքի առողջ հոգեվոր եւ ֆիզիկական զարգացմանը։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, չկա չեզոք դիրք։ Կամ մենք մեզ հանձնում ենք մեղքին, հանձնելը գիտեք որն է, երբ որ ձեռքերդ բարձրացնում ես վեր ու ասում ես վերջ, ես այլևս էլ չեմ պայքարում, ես դադարում եմ պայքարելուց, ինչ որ ցանկանում ես իմ հետ կարող ես անել, սա հանձնվելն է ամբողջությամբ, որտեղ որ դու տրվում ես, այդ քո կյանքիդ մեջ առհասարակ պայքար չկա մեղքի դեմ, եւ երկրորդը կամ ինքդ քեզ ներկայացնում ես Աստծուն, ներկայացնել ասելով հետեւյալն է, գալիս ես Աստծո առջև ասում ես Տեր, ահա ես։ Եվ դու տեսնում ես իմ թուլությունս, տեսնում ես իմ տկարությունը, տեսնում ես իմ կատարած մեղքերը, հանցանքները, սխալները, կապանքները, դու տեսնում ես, ահա ես քո առջևդ եմ, քո օգնությանդ կարիք ունեմ։ Հոգևոր մարդը այլևս մեղքի կախման մեջ գտնվող մարդ չէ, այլ հարություն առած, այսինքն նոր կյանք ունեցող անձ է, ով իր կյանքը սկսում է նոր էջից։ Մենք մեղքի դեմ չենք պայքարում, որ կենթանանանք, այլ մեղքի դեմ պայքարում ենք, քանի որ արդեն իսկ կենթանացած ենք Քրիստոսով։ Մենք մեղքի դեմ չենք պայքարում, որ Քրիստոսին ունենանք մեր սրտերի մեջ որպես մեր Տերն ու Փրկիչը, այլ մենք մեղքի դեմ պայքարում ենք, որովհետև արդեն Քրիստոսինն ենք։ Արդեն նրան ենք մենք պատկանում։ 14-րդ համարն ասում է, որովհետև մեղքը ձեզ վրա չպիտի իշի, քանի որ օրենքի տակ չեք, այլ շնորհքի տակ եք։ Օրենքը պահանջում է արդարություն, սակայն այն մարդուն ներքին ուժ չի կարող տալ, որպեսզի մարդը կարողանա հաղթել մեղքին։ Իսկ Աստծո շնորհը իր մոտ եկող մարդուն ներում է, փոխում է, զորացնում է, որպեսզի մարդը կարողանա իր կյանքում մերժել մեղքը, թմրանյութը, հարբեցողությունը, խաղամոլությունը, սրանք պարզապես մարդկային թուլություններ չեն, այլ կապանքներ են։ Պետրոս 5-րդ գլուխ 8-9 համարները ասում է. զգոն եղեք, արթուն եղեք, որովհետև ձեր թշնամի սատանան մռնչացող արյուծի պես շրջում է, փնտրում է, թե ում կուլ տա։ Դիմադրեք նրան հավատով հաստատուն լինելով։ Սիրելիներ, մեզանից պահանջվում է զգոնություն, արթուն վիճակ, ինչու։ Որտեւ նկարագրում է հետեւյալը, որ հոգևոր մարդուն ունի թշնամի, եւ այդ թշնամու անունը սատանա է։ Եվ նա արյուծի պես կարծես թե ման է գալի, փնտրում է, թե ում կուլ տա, ում ոչնչացնի, ում հոշոտի, ում կյանքը կործանի։ Եվ դրա համար մեզնից պահանջվում է արթուն վիճակ, զգոն վիճակ, զգազդ վիճակ, եւ ասում է դիմադրեք նրան հավատքով հաստատուն լինելով, դիմադրեք, եւ ուզում եմ հարցնել, իսկ արդյոք ձեր կյանքում կա մեղքի դեմ դիմադրություն, մեղքի դեմ պայքար, արդյոք ձեր ներսը կա։ Թմրանյութը խոստանում է հանգիստ, բայց բերում է կախվածություն, խաղամոլությունը խոստանում է շահ, բայց բերում է բարոյական, հոգևոր, նյութական եւ մինչեւ անգամ կյանքի կորուստ։ Հարբեցողությունը խոստանում է հանգստություն, ուրախություն, բայց բերում է անխաղաղություն, անհաշտություն, քայքայում եւ բաժանում։ Մեղքը մերժվում է այն ժամանակ, երբ մենք գործնականում, մեր առօրյայում, մեր կենցաղում մերժում ենք մեղքը
եւ ընդունում ենք Աստծո շնորհքը մեր ամեն օրվա մեջ։ Երկրորդ հատվածը եւ վերջի հատվածը վերնագիրը հետեւյալն է՝ երկու ճանապարհ եւ երկու վերջաբան։ Հռոմեացիներին ուղված նամակում 6-րդ գլուխ 15-ից 22 համարներում Պողոս առաքյալը մեզ հիշեցնում է մի պարզ, բայց խորը կարևոր ճշմարտություն։ Մեր կյանքը երկու տիրապետության ընտրության մեջ է։ Մարդը ծառայում է կամ մեղքին, որի վերջը անխուսափելիորեն մահն է, կամ Աստծուն, որի պարգևը հավիտենական կյանք է Հիսուս Քրիստոսի միջոցով։ Իսկ 23-րդ համարը շեշտում է այս ամենը ասելով, որովհետև մեղքի հատուցումը մահ է, իսկ Աստծո շնորհքը հավիտենական կյանք մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով է։ Պողոս առաքյալը իր ընթերցողին բացահայտում է, որ մեղքին հնազանդվելը տանում է մահվան, իսկ Աստծուն հնազանդվելը տանում է հավիտենական կյանքի, տանում է արդարացման։ Առակաց 16-րդ գլուխ 25-րդ համարն ասում է. կա ճանապարհ, որ ուղիղ է թվում մարդուն, բայց նրա վախճանը մահվան ճանապարհն է։ Ուրեմն այստեղ հարցը նա չի, թե դու ինչ կարծիք ունես քո ընտրած ճանապարհի վրա, այլ հարցը նա է, թե Աստված ինչ կարծիք ունի քո ընտրած ճանապարհի վրա։ Ուրեմն եկեք քննենք մեր ընտրած ճանապարհը։ Ուր է տանում այն։ Տանում է դեպի ստրկացման, թե տանում է դեպի ազատության։ Մեր ընտրած ճանապարհը մեզ տանում է քայքայման եւ մահվան, թե տանում է դեպի արդարություն եւ հավիտենական կյանք, եւ սա պիտի քննենք։ Քրիստոսի շնորհը կարող է փոխել մեր դիրքը, նպատակը, կարող է փոխել մեր ինքնությունը։ Պողոսը հիշեցնում է հավատացյալների անցյալը, որ նրանք մեղքի ծառաներ էին, բայց հիմա արդարության ծառաներ են։ Սա ոչ միայն վարքագծի, այլ նաև ինքնության փոփոխություն է։ Երկրորդ Կորինթացիս 5-րդ գլուխ 17-րդ համարն ասում է. իսկ եթե մեկը Քրիստոսի մեջ է, նոր ստեղծված է, հներն անցան, ահա ամեն բան նոր եղավ։ Հներն անցան, ահա ամեն բան նոր եղավ։ Սիրելիներ, սիրելի եղբայրներ եւ քույրեր եւ համակարգացիներ, միթե չեք ուզում, որ ձեր կյանքի մեջ 5 կենսակերպն անցնի։ Միթե չեք ուզում թողնել այն, ինչ որ քայքայում է ձեզ ներսից, եւ քայքայում է ձեզ, եւ քայքայում է ձեր ընտանիքը։ Միթե չեք ուզում, որ ձեր կյանքը սկսեք նոր էջից։ Աստծո խոսքը մեզ հրավեր է անում մեր կյանք սկսելու նոր էջից։ Այդ հնարավորությունը դու ունես, եւ այդ հնարավորությունը Սուրբ Գիրքն է քեզ տալիս։ Եվ ունենք ընտրություն, Եփեսացիս 5-րդ գլուխ 18-րդ համար, ասում է. գինով մի հարբեցեք, որի մեջ անառակություն կա, այլ լցվեք Սուրբ Հոգիովը։ Ինչ ես ընտրում դու։ Ինչ ես ընտրում դու։ Ինչով ես ուզում լցվել։ Գինիով, անառակությամբ, թմրամոլության ազդեցության տակ գտնվելով, թե լցվելով Աստծո Սուրբ Հոգիով։ Այն ինչ որ ընտրես, դրա արդյունքն էլ վայելելու ես։ Մեղքի հատուցումը մահն է։ Մեղքը ներկայացվում է որպես տեր, որը վարձատրում է իր ծառաներին ստրկությամբ եւ մահվամբ։ Մեղքը խոստանում է հաճույք եւ ազատություն, բայց իր վերջնական արդյունքը մարդու կործանումն է։ Սիրելի եղբայրներ եւ քույրեր, ամեն անգամ երբ կանգնեք գայթակղության առաջ, հիշեք ոչ միայն մեղքի կարճատև հաճույքը, այլ նաեւ դրա ավարտը, դրա արդյունքը։ Քննեք ձեր սեփական սովորությունները, նախասիրությունները ու ընտրությունը, արդյոք դրանք ձեզ առաջնորդում են կյանքի օրհնության, թե առաջնորդում են դանդաղ մահի։ Վերաբերվեք մեղքին ոչ թե որպես մանր չերևացող սխալի, այլ որպես մահաբեր իրականության։ Եվ երկրորդը, Աստծո շնորհը, որ հավիտենական կյանք է տալիս մեզ Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով։ Այստեղ Պողոս առաքյալը հատուկ շեշտում է հետևյալը, որ հավիտենական կյանքը շնորհ է։
տրված ոչ թե ըստ մեր արժանինքների, այլ Հիսուս Քրիստոսի խաչի եւ հարության միջոցով բոլոր նրանց, ովքեր որ կխոստովանեն իրենց մեղքերը, կապաշխարեն եւ կվերադառնան դեպի Աստված։ Եվ սա նոր կյանք է, հաշտություն է Աստծո հետ, նոր բնույթ է, նոր ապագայի հույս, որ Աստված պատրաստ է այսօր յուրաքանչյուրի տալ։ Առակաց 28-րդ գլուխ 13-րդ համարը իր հանցանքները ծածկողը հաջողություն չունի, բայց խոստովանողը եւ դրանք լքողը գթություն կգտնի։ Կարող ենք մեր աչքերը փակել, մեր ականջները փակել, մենք ոչ մի բան չենք տեսնում, մենք չենք լսում, վայ մենք չգիտեինք, բայց միևնույն է դա մեզ չի ազատի մեր մեղավոր վիճակից։ Աստծո խոսքն ասում է իր հանցանքը ծածկողը կամ հանցանքը թուլացնող։ Դե սա մեղք չէր, փոքր բան էր, սխալ էր, թույլ կողմ էր, նվազք, ինչ անուն ուզում ես դիր։ Միևնույն է, մենք շատ լավ գիտենք, թե մենք ինչ ենք անում։ Մենք մեղք ենք գործում, թե արդարություն ենք գործում։ Մենք սխալ արեցինք, թե մենք մեղք գործեցինք։ Մենք սա շատ լավ գիտակցում ենք։ Պարզապես կարևոր մեկ բան կա, Աստծո առջև կանգնել ու ասել. Տեր, ես մեղք գործեցի, ես խոստովանում եմ, իմ արածս եւ ասենք բառերով սա է, եւ ես քո կարիքը ունեմ։ Ես չեմ կարողանում ազատագրվել խաղամոլությունից, օրինակի համար, թմրանյութից կամ դրա տարածումից, վատ շրջապատից։ Ես չեմ կարողանում, ես քո կարիքը ունեմ։ Երկրորդ օրինաց 30-րդ գլուխ 19-րդ համարը այսօր երկինքն ու երկիրը վկա եմ կանչում ձեր դեմ, ձեր առջև դրեցի կյանքն ու մահը, օրհնությունն ու անեծքը, ուրեմն ընտրիր կյանքը, որպեսի ապրես դու եւ քո սերունդը։ Աստված ընտրություն ա դնում։ Կյանքը եւ մահը, օրհնությունն ու անեծքը։ Ինչի եք ընտրում մահը, ինչի եք ընտրում անեծքը, եթե կարող եք ընտրել կյանքը եւ օրհնությունը ձեր կյանքի մեջ։ Եվ այսօր հնարավորություն ունեք ընտրելու Աստծուն, ընտրելու կյանքը, ընտրելու Աստծուց եկող օրհնությունը ձեր կյանքի մեջ։ Սիրելիներ, մեղքը նման է ճահիճի։ Սաղմոսի մեջ ասում է. սպասելով սպասեցի Տիրոջը, եւ նա ինձ նայեց ու լսեց իմ աղաղակը, ինձ հանեց կորստի հորից, տիղմոտ ցեղից, ոտքերս կանգնեցրեց վեմի վրա ու քայլվածքս հաստատուն դարձրեց, եւ նոր երկ դրեց իմ բերանը, մեր Աստծո օրհնությունը, նոր երկ դրեց իմ բերանը, Աստծո օրհնությունը, նրան փառաբանելու, մեծարելու համար։ Ինձ հանեց կորստի հորից, տիղմոտ ցեղից։ Այո, այս մեղքերը նման են տիղմոտ ցեղի, նման են ճահիճի, որ քեզ օր-օրի կարող են քաշել եւ հասնեն նրա, որ անձը վերջապես մեռնի։ Բայց Սաղմոսերգուն ասում է. սպասելով սպասեցի Տիրոջը, շատ սպասեցի, բայց նա ինձ նայեց, իմ աղաղակս լսեց, ուրեմն հույս կա, որ երբ որ դու անկեղծորեն կաղաղակես ու կասես Տեր, ինձ փրկիր իմ կյանքի ճահճից, եւ Տերը կլսի, այդ ողորմությունն ու շնորհը կանի ձեզ նաեւ։ Ամփոփելով, Պողոսը ավարտում է հստակ եզրակացությամբ. մեղքը ունի հատուցում, որը մահն է, իսկ Աստված ունի շնորհ, որը Քրիստոսի օգնությամբ տալիս է հավիտենական կյանք։ Եվ ուզում եմ հարցնել. ինչ ես ընտրում դու, մեղքը, որի ավարտը մահն է, թե Աստծո փրկարար շնորհը, որը տանում է փրկության։ Եվ մինչ որ կպատրաստվենք միասին աղոթելու, խնդրում եմ, որ խորհենք հետևյալ հարցերի մասին։ Ուրեմն, որպես գործնական քայլ, ինչ պիտի անենք։ Հեռացիր այն միջավայրից, այն ընկերներից, այն սովորություններից, որոնք քեզ քաշում են մեղքի մեջ։ Լցվիր Աստծո խոսքով եւ լցվիր աղոթքով։ Խնդրիր մարդկանց հոգևոր, բժշկական կամ հոգեբանական աջակցություն։ Ամոթ չէ, խնդրի քեզ օգնելու համար։ Հոգևոր աջակցության կարիք ունես, դիմիր։ Բժշկական աջակցության, հոգեբանական աջակցության դիմիր քեզ օգնելու համար։ Հիշիր, որ դու քո պայքարի մեջ միայնակ չես։
Այսօր Աստված քեզ չի հարցնում ինչ ես զգում, այլ հարցնում է ինչ ես ընտրում։ Մեղքը թե Աստծուն, ով կարող է քեզ ազատել մեղքի իշխանությունից։ Եվ կուզեմ, որ բոլորս միասին հետևյալ կարևոր հայտարարությունն անենք ասելով. Ես մերժում եմ մեղքը, որովհետև ես այլևս նրա ծառան չեմ, ես Քրիստոսի իշխանության տակ եմ։ Տերը թող օրհնի բոլորի սիրելիներ եւ առաջնորդի մեզ վճռական կերպով մերժելու մեր կյանքում եւ ընդունելու Տեր Հիսուս Քրիստոսին որպես մեր Տերը, որպես մեր Փրկիչը, որպես մեր կյանքի իշխանը։ Աստված թող օրհնի ամեն մեկիս եւ առաջնորդի Տիրոջը հնազանդվելու եւ նրա մեջ ազատ գործելու։ Տերը օրհնի, աղություն ու շնորհք